5-րդ ալիքի ուղիղ եթերում օրագիրն է բարի լույս։ Հայաստանն այսօր փաստացի կրկնում է այն ուղին, որն անցել է Ուկրաինան 2013-ից 2014 թվականներին եւ անհրաժեշտ է լրջորեն մտածել, որպեսզի Երևանն ի վերջո չանցնի նույն այդ ճանապարհով եւ չհայտնվի նմանատիպ իրավիճակում։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղարի տեղակալ Ալեքսեյ Շվեցովը հաղորդում է 10-ը։ Հետքը գրում է 2022-ից 25 թվականներին ազգային ժողովի նախագահի եւ պատգամավորների արտասահմանյան գործուղումների վրա ծախսվել է մոտ 911 միլիոն դրամ։ Ծախսերը հոգում է հարկատուն։ Հյուրանոցի օրապահիկի ավիատոմսի համար վճարվում է պետական բյուջեից։ Միայն 2022-ից 2025 թվականներին ազգային ժողովի նախագահի եւ պատգամավորների արտասահմանյան գործուղումների վրա ծախսվել է մոտ 911 միլիոն դրամ։ Ամենաշատը գործուղվել է Վլադիմիր Վարդանյանը 89 անգամ, Արուսյակ Ժուլհակյանը 78 անգամ, Սարգիս Խանդանյանը 69 անգամ։ Առաջարկում եմ ծանոթանալ մամուլի նորություններին, որից հետո կներկայացնեմ մեր հյուրին։ Կոտայքի մարզպետարանից հրապարակին տեղեկացրել են, որ իրենց ստիպում են ՔՊ-ի օգտին քվեարկել քվեարկության ամբողջ ընթացքը որպես ապացույց, տեսանկարահանել ու ներկայացնել վերադասին։ Մարզպետարանը տարբեր չաթեր ունի, մեկում ՔՊ-ական համայնքապետերն են, մյուսում մարզպետարանի վստահելի աշխատակիցները։ Բացի դրանից մարզի դպրոցների հետ են ակտիվորեն աշխատում, պարտադրում քվեարկել ՔՊ-ի օգտին։ Թերթը կապվել է Կոտայքի մարզպետ Ահարոն Սահակյանի հետ, որը բնականաբար հերքել է տեղեկությունը, նշելով, որ իրենք չաթեր չունեն իրենց աշխատակիցներին ընտրությունների վերաբերյալ ոչինչ չեն ասել։ Ես վստահ գիտեմ, թե մարզպետարանում ով է մեզ ընտրելու, իսկ ով ոչ։ 2-3 աշխատակից ունենք, որ վստահ եմ չեն ընտրելու, իրենց հայացքներն այդպիսին են։ Ու 5 տարի է այդ մարդկանց հետ աշխատում եմ, որովհետև պրոֆեսիոնալ են։ Եթե կա նման չաթ, ուղարկեք ինձ, եթե ես եմ բացել, ես հրաժարական կտամ իմ պաշտոնից։ Եթե ուրիշն է բացել, կհեռացնեմ աշխատանքից, տղամարդավարի ասում եմ։ Բացառում եք, որ դպրոցների նկատմամբ եւս պարտադրանք կա, հարցրել է թերթը մարզպետը պատասխանել է։ Չեք պատկերացնում, թե ինչքան ստիպելու կարիք չկա, այդ մարդիկ հոժարակամ ընտրելու են։ Կողմնորոշված են, ինչ ստիպես, ում ստիպես, եթե ստիպելու դեպք արձանագրեք, ինձ տեղյակ պահեք, պատժեմ ստիպողին։ Ժողովրդին հայտնի է դարձել, որ դատախազությունը ԿԸՀ-ից պահանջել է համաձայնություն տալ 2026 թվականի հունիսի 7-ի ազգային ժողովի ընտրություններին մասնակցող Բարգավաճ Հայաստան կուսակցության ընտրական ցուցակում ընդգրկված պատգամավորի տեխնացու Գարուշ Սերյոժայի Մարզեցյանին ազատությունից զրկելուն։ Արդյունքում ԿԸՀ-ն բավարարել է միջնորդությունը եւ Գարուշ Սերյոժայի Մարզեցյանի ԲՀԿ-ի պատգամավորի տեխնացու Էդգար Բոջուկյանի նկատմամբ սկսվել է քրեական հետապնդում։ Բացի այդ, որոշում է կայացվել նրանց ազատությունից զրկելու վերաբերյալ։ Ավելին ԿԸՀ-ի որոշմամբ հակակոռուպցիոն կոմիտեն քրեական հետապնդում է հարուցել եւ ազատությունից զրկելու որոշում է կայացրել նաեւ ԲՀԿ պատգամավորի տեխնացու Նաիրա Հարությունյանի նկատմամբ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորի 3 տեխնացու հայտնվել է իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում եւ նրանց նկատմամբ կայացվել են քրեական հետապնդում սկսելու ու ազատությունից զրկելու վերաբերյալ որոշումներ։ Հրապարակը գրում է. Սամվել Կարապետյանի առաջնորդած ուժեղ Հայաստան կուսակցության ամփոփիչ հանրահավաքը ԿՊ-ում բուռն աժիոտաժ է առաջացրել։ Չնայած իշխանամերձ շրջանակների հաշվարկով հանրապետության հրապարակում մոտ 20,000 մարդ է եղել, սակայն որոշ տեղեկություններով ԱԱԾ-ն 40,000-ից ավելի թիվ է զեկուցել Նիկոլ Փաշինյանին։ Իշխանության ներսում հասկացել են, որ չնայած տևական ամիսներ իրենց ձևավորած վախի մթնոլորտին եւ ընդդիմության հանրահավաքներին մասնակցողներին աշխատանքից հեռացնելու փաստերին, այնուամենայնիվ ժողովրդի կամքը կոտրել հնարավոր չի եղել։ Եվ եթե այսքանից հետո ընդդիմադիր մեկ ուժի հանրահավաքին այդքան մարդ է մասնակցում, ապա կարելի է պատկերացնել, թե միասնական ընդդիմության կազմակերպած փողոցային պայքարի հետևանքն ինչ կարող է լինել։ Սրանով են պայմանավորված իշխանականների եւ նրանց ֆեյքերի անհանգիստ արձագանքը եւ այն, որ կեսգիշերին Փաշինյան ուժայիններին հրահանգել է լույսը չբացված խուզարկություններ իրականացնել ընդդիմադիրների տներում։ 3 առավոտյան արդեն հայտնի դարձավ, որ 50-ից ավելի ընդդիմադիրների մոտ խուզարկություններ են արվել։ 20-ից ավելի մարդ ձերբակալվել է։ Ոմանք սա համարում են հոգեվարքի նշան քվեարկությունից 2 օր առաջ։ Դուք դիտում եք օրագիրը, այսօր մեր տաղավարում հյուրընկալել եմ կինոսցենարիստ Լևոն Գալստյանին։ Պարոն Գալստյան, շնորհակալ եմ մեզ հյուրընկալվելու համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Հայաստանի հանրության մի մեծ մաս երեկոյան հետևում էր հանրային հեռուստաընկերության եթերում բանավեճին, որին մասնակցում էին հունիսի 7-ին կայանալիք խորհրդարանական ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի մեծ մասի ներկայացուցիչները, բացառությամբ Հայաստան դաշինքի եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչների, ընդհանուր առմամբ ինչ տպավորություն ստացաք այդ բանավեճից։ Կարծում եմ ձեր հարցը ավելի շատ հռետորական էր։ Ակնհայտ է տպավորությունը,
Ես ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրել մի հանգամանքի վրա, ընդհանրապես հաղորդակցման մեջ լեզուն կարող է գործածվել մտքեր հայտնելու համար, այսինքն բովանդակություն իմաստ։ Եվ մյուսը ազդելու համար խոսակցի կամ լսարանի վրա։ Ուրեմն դա կարող է լինել ազդեցության գործիք եւ կարող է լինել մտքեր փոխանցելու գործիք։ Ամբողջ խնդիրը հաղորդակցվող կողմերի ընկալումներն են։ Դիսուք ասենք լսարանի։ Ինչպես է լսարանը ընկալում։ Որքանով է դա ազդում հեռուստադիտողի գիտակցության վրա։ Տեսեք, մի դեպքում մենք տեսնում ենք դատողություններ, ինչ-որ փաստարկներ, ես չեմ ասում, թե միայն մի կողմից, բերվում են ինչ-որ փաստարկներ, սակայն աղմուկի և գորգորոցի մեջ մթագնվում է այլևս, դա առաջին պլան է մղվում ոչ թե ինչը, այլ ինչպեսը։ Հիմա մենք պետք է կարողանանք հուզական ընկալումները զատենք բանական ընկալումներից։ Եթե բանականությունը, լսարանի բանականությունը չի միանում հույզերին, մենք կարող ենք կամ ենթարկվել այդ խոսքի ազդեցությանը, դա ընդունել որպես անվերապահ իմպերատիվ ինչ-որ մի ճշմարտություն, կամ մտածել։ Ես մի անգամ գիտեք ուսանողներին ինչ ասացի, ասի սիրելիներ, այժմ զբաղվելու ենք մի ծանր տառապագին աշխատանքով, որը կոչվում է մտածել։ Գիտեք, երբեմն այդ մտածելը շատերին ըստիս նույնիսկ ֆիզիկական ցավ են պատճառում։ Դե հաճելի չի էլի։ Լարվել, այսինքն գտնել փաստի եւ այդ փաստի շուրջ հայտարարության հակասությունը։ Կան իրողություններ, չէ, ակնհայտ իրողություններ, եւ կա այդ իրողությունների մեկնաբանություն։ Մեկնաբանությունների հարցում մարդը ազատ է։ Կարող է համապատասխան հնչերանգով եւ այլն, կիրառելով նյարդալեզվաբանական ծրագրավորման հայտնի ինչ-որ գործիքներ։ Ես չեմ ասում, թե միշտ են դիմում նման բաների, բայց այդ գիտելիքը դրանով է զբաղվում, հոգեբաններն ավելի լավ կասեն։ Որոշակի արտահայտությունների կրկնություն, որոշակի ռիթմ խոսակցության մեջ եւ այլն եւ այլն։ Եվ երեկվա բանավեճում ավելի շատ մարդկանց մտքերի փոխանակում էր, թե ավելի շատ որպես ազդեցության գործիք։ Ես կարծում եմ որպես ազդեցության գործիք։ Իսկ ընդհանրապես հանրության լեզվագիտակցության վրա շատ մեծ ազդեցություն ունի մանավանդ իշխանության խոսքը։ Ինչպես ընտանիքում, ինչպես են ծնողները շփվում իրար հետ։ Ընտանիքի մեծերի, օրինակով։ Ընտանիքի ղեկավարը, ասենք, հայրը։ Եվ պետք չի երեխաներին ինչ-որ բաներ խրատել, ուսուցանել, համոզել։ Ընդամենը քո լեզվական վարքագիծը դառնում է օրինակ շատերի համար, մանավանդ երեխաների։ Սա պետք է նկատի ունենալ։ Լեզվամտածողությունը նաև հոգեկերտվածք է ձևավորում, ճիշտ եմ հասկանում, պարոն Գալստյան, բարձրապես խոսք չէ, խոսքի փոխադարձաբար պայմանավորված են։ Գիտեք, քանի որ լեզվական տիրույթում է, հա, մեր զրույցը, կարծես թե։ Ես ուզում եմ նաև ձեր ուշադրությունը հրավիրել մի այլ հանգամանքի վրա։ Ընդհանրապես խոսքի բառի արժեզրկման կամ իմաստների փոփոխության։ Բառերը իրենց կշիռը, քաշը կորցրել են։ Եվ դա պայմանավորված է, չգիտեմ, գուցե սա համաշխարհային ընթացք է նաև, եթե ավելի լայն համատեքստում։ Գլոբալ միտում, այո, համընդգրկուն ինչ-որ մի բան է։ Բայց ի վերջո մենք խոսում ենք մեր խնդիրների մասին, եկեք կենտրոնանանք մեր իրականության վրա։ Արդյոք բառերը իրենց արժեքն ունեն եւ ընդհանրապես հաղորդակցվելիս մենք հետևում ենք միմյանց խոսքի հիմնավորվածությանը, տրամաբանականությանը, փաստարկվածությանը, արդյոք դրան ենք հետևում։ Թե ասում ենք ինչ հաճելի խոսեց, ինչ ձայնի ինչ լավ տեմպրով ներկայացրեց։ Այսինքն հուզականությունը հաղթում է բովանդակությանը։
Եվ այո, իհարկե, ամբողջ խնդիրը սա է։ Հիմա երբ ես խոսում եմ բանականության մասին, նկատի չունեմ ինչ-որ ինտելեկտուալ նշաձող, որով պիտի օժտված լինեն բոլորը, լինեն գիտնականներ, ուսաններ, ոչ։ Տարական ողջամտությունը այդ բանականությունն է հենց։ Փոքր ժողովուրդները մանավանդ մեզ նման ազգը, որը որոշակի վտանգներով լի աշխարհաքաղաքական համատեքստում է այսօր, մենք շատ ուշադիր պիտի լինենք մեր խոսքի, մեր ընդհանրապես եւ լեզվական վարքագծի եւ բառերի իմաստների հարցում շատ մեծ փլուզումներ կան այստեղ։ Գիտեք, դա պայմանավորված է նաեւ ընդհանրապես աշխարհանկալման մեջ տեղի ունեցած որոշ տեկտոնական փոփոխություններով։ Ինձ թվում է, այսպես կոչված այս թվային դարաշրջանում մենք հաճախ կորցնում ենք իրադարձությունների եւ դեպքերի այս շղթայի մեջ երբեմն դեպքերը փոխարինում են իրադարձություններն, իսկ իրադարձությունները մնում են անտեսված։ Երբեմն նաեւ ճիշտ հակառակը, որևէ լուրջ իրադարձություն, որը հանրության կյանքում շատ մեծ նշանակություն ունի, դա անցալում ենք որպես հերթական դեպք։ Ինչ-որ մեկի կորուստը, էլ չեմ ասում հայրենիքի մի մասի կորուստը, ցնցումները մեծ, հանրային մեծ ցնցումներ լինեն, դրանց ավելի թերևս հանգիստ ավելի մակերեսորեն ենք սկսել վերաբերվել։ Առանց այն էլ թվային դարաշրջանում աշխարհի պատկերը աղճատված է եւ ատոմացված է, հատվածային է։ Շատ արագ խոսում ես հեռախոսով մեկի հետ, մեկը մյուսին ասում է. բան է եղել, նման դժբախտություն է եղել, լավ, հետո կզանգենք, խոսենք այդ մասին, հիմա մի ֆուտբոլային հանդիպում կա, պիտի նայեմ եւ այլն։ Հետո անցնում է մի ուրիշ բանի։ Դա մոտավորապես հիշեցնում է ռադիո ընդունիչի պտուտակը, որ անդադ փոխում ես տարբեր իրարամերժ, իրար հետ կապ չունեցող տեղեկատվական այդ աղմուկի մեջ դու կորցնում ես որևէ տեղեկության բանական ջուրացման, իմաստավորման հնարավորությունը։ Այ որ ասում են կյանքը արագացել է, տեմպը եւ այլն։ Դա է։ Մենք չենք կարողանում որևէ տեղեկություն, որ իրականում իր արժեքով, իր նշանակությամբ վիթխարի իրադարձություն է, դա բանականորեն մարսել, չենք վերածում իմացության։ Հիմա կարելի է հակափաստարկ բերել, ասելով, թե ինչ է, մենք անդադ պիտի խոսքը տառապանքներին չի վերաբերում միայն։ Խոսքը վերաբերում է եւ դրական եւ բացասական իրադարձություններին։ Մենք պատշաճ համարժեքությամբ այդ ամեն ինչը ոչ ընկալում ենք, ոչ գնահատում։ Պարոն Գալստյան, հունիսի 7-ին տեղի են ունենալու խորհրդարանական ընտրություններ, արդյոք հանրությունը դա ընկալում է որպես խոշոր իրադարձություն։ Գիտակցում է դրանց կարևորությունը, քաղաքական ուժերը կարողացան հասցնել այդ գիտակցումը։ Սոցիոլոգները կասեն դա, թե հանրության որ հատվածների ինչպես, ինչ տոկոսային հարաբերությամբ ինչ են ընկալում, ինչ են ընկալում, կամ ինչպես են գնահատում դա, դրանում ոչ մի խոսք։ Բայց որ հաճախ, ուրեմն ես ավելի շատ կուզենայի անդրադառնալ, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում թեզին, չէ՞, շատ է։ Իսկ անտարբերությունը։ Կամ պատասխանատվությունից խուսափելու մի ձև էլ է, չէ՞։ Տարբեր առիթներով տարբեր բանախոսներ բերում են հին հունական դերևս ճշմարտությունը, որ քաղաքականությամբ կարող ես չզբաղվել, բայց դա չի նշանակում, որ քաղաքականությունը չի զբաղվի քեզանով։ Դու եթե քաղաքականությունից քեզ օտարում հեռացնում ես, քեզ դնում ես հոգեբանական հարմարավետության տիրույթում, ուրեմն հիշիր, սիրելի բարեկամ, որ այդ քաղաքականության հետևանքները կկրես։
Ինչին այսօր ականատես ենք լինում։ Մենք դա շատ լավ գիտակցենք եւ յուրաքանչյուր ոք այդ պատասխանատվության զգացում, որ ասում են, դա շատ պարզ բան է, դա ինչ որ ծեկ-ծեքուն մի գաղափար չէ, չգիտեմ, ինչ որ պաթետիկ արտահայտություն չէ, այդ շատ առարկայական բան։ Եթե ձեր տանը որևէ խոչընդոտ կա կամ ծովում լողալիս ենթադրենք ինչ որ մի փոթորիկ է եւ այլն, դու ասում ես ես ծովով չեմ զբաղվում, չեմ գնա իմ զավակին փրկելու։ Գնաս չէ։ Էհա, բայց մարդիկ հաճախ նայում են, բայց չեն տեսնում։ Նայում են, իրենց թվում է ինչ որ բան անցալում են։ Եվ ասում են, եւ շատերը հավանաբար կամ իհարկե այս եզրակացությունը հիմնված է մեր ընկալումների վրա հիմնականում ինչքան որ հասրել ենք զննել, հասկանալ, շփվել մարդկանց հետ։ Նա հանգիստ, հարմարավետ, իր սենյակում նստած թվային իրականության մեջ միացրել է հեռախոսը կամ համակարգիչը, դիտում է էլի, հա իմ փոխարեն այդ հարցերը լուծեք, ոչինչ, այստեղ ուզում եմ հիշեցնել մի հին ավանդություն, Զվարթնոց տաճարը կանգնած էր 36 սյունի վրա, մի օր նրանցից մեկը ցանցրացավ, ասեց լսի ես գնամ մի քիչ զբոսնեմ բան, ոնց լինեն 35 սյունը կպահի տաճարը էլի, առանց ինձ էլ կստացվի, բայց այդպես մտածում է յուրաքանչյուր սյուն պարզվում է, և տաճարը փլվում է, Հետաքրքիր ասոցիացիա գնաց խորհրդարանական ընտրությունների ու մարդկանց մասնակցության հետ։ Ճիշտ եմ հասկանում բանկարապես բնորոշ է կյանքի բոլոր ոլորտներին եւ բոլոր հարայ թվում եւ այո մանավանդ խորհրդարանական այս ընտրությունների։ Չգիտեմ բոլորին դեմ եմ, բոլորը նույն բանն են։ Կամ որոշված է արդեն։ Հաճակատագրապաշտական էս բաները։ Այսպես եկել է, այսպես կգնա, հայի բախտ։ Էհա, եթե այդքան այդ սնահավատության կամ նման պատկերացումների տիրույթում եք, ապա հիշեք նաև մի այլ սնահավատություն, որ դուք ինքներդ ձեզ թուղթուգիր եք անում այդ խոսքով։ Ինչ-որ կախարդանք, հմայանք եք արտասանում, մի արեք այդ բանը։ Ընդամենը վեր կացեք և գնացեք ձեր ճակատագիրը տնօրինելու։ Ինչ վերաբերում է ճակատագրին, մենք իհարկե հիմա իմաստասիրական զրույց չենք վարի, թե դա ինչ է, ինչ ըմբռնումներ կան, որն է քրիստոնեական ֆատալիզմը, որը մենք ընդամենը գիտենք մի բան, քանի որ մենք հավատավոր մարդիկ ենք, հայ առաքելական սուրբ եկեղեցու հետևորդներ, չէ, մենք լավ գիտենք, որ Աստված մարդուն ազատ կամք տվեց։ Ընտրելու հնարավորություն ի վերջո։ Ընտրելու հնարավորություն տվեց։ Եվ արդեն այդ տիրույթում մարդը թող մեղադրի իրեն, իսկ շատերը այս սրանք, որ այսպես վարվեին, սա անեին, սա չանեին, այսինչը, չգիտեմ, բարձրահասակ է, կարճահասակ է, լավ է խոսում, բոլորը մեղավոր են, բացի իրենից։ Ինքը ինչ անի։ Հիմքում պատասխանատվությունից խուսափելը չի, պարոն Գալստյան, կամ դրա ցանկությունը ուժեղ։ Ես կարծում եմ հիմքում ավելի ծանր մի ախտորոշում կա, բանականության մթագնումը, որովհետև ինչ է բանականություն, բանականությունը վերլուծական հայացք է, չէ, քննադատական ընկալումն է աշխարհի, եթե նա բթացել է, կորցրել է բոլոր զգայունությունները և չի ընկալում, նույնիսկ թքած ունի հետևանքների վրա, մենք շատ լուրջ արդեն կլինիկական խնդրի հետ գործ ունենք, հոգեբանները բժիշկները կասեն ինչ է, բայց ըստիս այստեղ այո բանականության շատ լուրջ ճգնաժամի մասին է խոսքը։ Ինքը չի կատարում իր առաքելությունը, ինքնապահպանման առաքելությունը։ Հիմա գանք այդ ինքին։ Հաճախ ենք լսում, հավանաբար մի իրավացի պնդում, թե մենք եսակենտրոն ազգ ենք, անհատականությունների հավաքականություն ենք, ամեն մեկը մի թագավոր է, գիտնական է, ամեն ինչ գիտի,
նաով է որ բան ես չէ Կա նման դրսևորում։ արվեստի աշխարհում ավելի հետաքրքիր է դա ես ամեն ինչի մասին բայց կենտրոնը ոչինչ գուցե ներելի է նրանք մեծ երեխաներ են բայց այս եսի այս թանձր շերտը խեղդում է մի շատ ավելի կամ ոչ պակաս կարևոր բան որ կոչվում է մենք Այդ մենքի մասին խոսենք Մենքի գիտակցության տկարություն ոմանց մոտ իսպար բացակայություն նա հմուտ է նա շատ լավ է տնտեսվարում տանը եւ պոտենցիալ ֆինանսների նախարար է վաղվա կամ մյուսը նա հրաշալի առողջապահական համակարգի պատասխանատու կարող է լինել յուրաքանչյուրը, որտեղ հետևում է իր զավակներին, ընտանի հանկարծ մեկի մատը փուշ չմտնի։ Կարողանում է հայ մարդը դանել, իհարկե կարողանում է։ Բայց շատերը ոտքը դնում են իրենց շեմից դուրս, կարծես հայտնվում են օտար, շատերի համար նույնիսկ թշնամական տարածքում։ Նա չի գիտակցում, որ իր եսի այդ անձուկ սահմանները դա չէ երջանկության եւ հոգեկան խաղաղության ճանապարհը դա էլ քո մեծ տունն է որ կոչվում է հայրենիք Իսկ այդ գիտակցումը այդ անձինով պետք է հասցնի Գիտեք մենք շատ ենք չգիտեմ մենք չէ ամեն դեպս մենք ասելով ձեզ նկատի ունեմ եւ ինձ մենք ցույց չենք տալիս մեզ հայրենասիրություն բառի շահարկումը չէ Շատ է խոսվում հայրենիքը սիրելու, բայց մոռանում ենք մի կարևոր բան։ Հայրենիքը սիրելու զատ կամ դրանից առաջ պետք է հայրենաճանաչ լինել։ Մենք ճանաչենք մեր հայրենիքը։ Մեկ եւ ամենակարևորը հայրենատեր լինենք։ Ի վերջո այդ հայրենիք հասկացությունը ծագում է միջնադարյան ավատական իրավունքից դեռ, երբ նախարարները իրենց ունեցվածքը կտակում էին ավակ որդուն այդ ամբողջ ունեցվածքը գույքը այդ ամբողջ ժառանգությունը կոչվում էր հայրենականք այստեղից էլ հայրենիք հասկացությունը հայրենատեր պետք է լինենք գիտեք ինչ սիրելը ինտիմ բան է սիրելու մասին թող բանաստեղծները խոսեն ինչպես մեր հանճարեղ Չարենցը Եվ մարդիկ թող ներքուստ ապրեն, այդ ապրումները ունենան սիրո իրենց անմնացորդ գեղեցիկ զգացողության հայրենիքի հանդեպ։ Դա թող դառնա արվեստ, դառնա մշակույթ, բայց քաղաքացին մենք բոլորս յուրաքանչյուրս մենք պիտի հասկանանք, որ մեզ վստահված է մի ժառանգություն որի անունն է հայրենիք, սա էլ մեր հայրենականքն է։ Մենք պիտի հայրենատեր լինենք, տեր լինենք դրա։ Եվ ընտրություններին գնալը նաև հայրենատեր լինելու մի մասն է։ Անպայման։ Ուրեմն մենք տեր չենք։ Մենք մեզ համար երկրորդական նշանակություն, դա որևէ նշանակություն չունի ուրեմն այս մեր ունեցվածքի ճակատագիրը։ Ունեցվածք մեր բարոյական, մշակութային նյութական այս ամբողջ համախումբը եւ այն անձեռակերտ հրաշքը աշխարհը, որ Աստված պարգևել է այստեղ ապրող բնիկ ժողովրդին հայերիս հայկական բարձրավանդակի այս փոքր մնացած այս հողակտորի վրա մենք շարունակում ենք մեր գոյատևումը եւ չենք փշրում մեր երազանքները, որովհետեւ առանց երազանքի ոչինչ չի կարող ծնվել եւ ստեղծվել առանց ցանկությունների առանց ցանկության երեխա չի ծնվում բույս չի աճում որևէ բան ստեղծագործություն չի ծնվում նույնիսկ այդպես մտածող մարդիկ լավ գիտեն որ որևէ գործողություն անելուց առաջ նրանք պլանավորում են չէ այսպես կոչված ծրագրում են այդ ծրագիրն էլ է երազանք ուրեմն առանց երազանքի անհնար է Այնպես որ
Գիտեք, երբեմն սնամեջ արտահայտություններ, ըմբռնումներ, բաներ են մեջտեղ գալիս։ Եվ մարդկանց թվում է, թե դրա մեջ ինչ-որ ճշմարտություն կա, երբ որ որևէ պնդման նախադրյալը տկար է, թույլ է, դրան չի կարող հետևել ճիշտ եզրակացություն։ Կամ որևէ քաղաքական առաջնորդի կուռք են դարձնում, փրկիչ են անվանում։ Հա, կռապաշտությունը։ Այո։ Երբեմն անձի պաշտամունքի հասնող։ Նույնիսկ Աստծո հետ են հավասարեցնում։ Ես իմ անունից ասեմ, ես իհարկե ունեմ իմ քաղաքական համակրանք։ Դրելու եմ մի քաղաքական ուժի։ Այդ անձը ինձ համար կուռք չէ։ Սովորական հայ մարդկանցից, տղամարդկանցից մեկը, որ նստիս ունի որոշակի յուրահատուկ արժանինքներ, որով կարող է առաջնորդել մեզ, առաջնորդել մեր երկիրը։ Իմ վերաբերմունքը հուզական, զգայական չէ։ Կարող է երբեմն նաև հուզական լինել, եթե մի որևէ հաջողությունից ուրախանանք։ Դա էլ է, դա նորմալ է։ Բայց ես բանական, հաշվարկված, մտածված, կշռադատված ձևով եմ այս եզրակացության եկել։ Եվ ես զարմանում եմ, ինձ ապշեցնում են մեր այն հանրային խմբերը, որոնք փրկչի են որոնում, որոնք անվերապահ երկրպագության եւ հույզերի, չգիտեմ, համբույրների, գրկախառնությունների տիրույթում են միայն, էլի, այսպես գործում, ապրում։ Իսկ ինչ վերաբերում է հույզերին, դրանք իսկապես իրական լինեն։ Եվ մեր կյանքը նաև մեր քաղաքական կյանքը չվերածենք, այս մի համեմատություն եմ անել, չվերածենք քաղաքական շոու բիզնեսի։ Շոու բիզնեսն ինչ էր։ Երբ ներշնչանքը, միտքը, ստեղծագործությունը պարզվեց, որ նաև կարելի է վաճառել։ Չէ՞։ Մեջտեղ եկան հեղինակներ, կատարողներ։ Եթե միջնադարյան աշխարհում հեղինակը Տեր Աստված էր, մարդը եկավ, իրեն դրեց նույն արարչի տեղը, եւ հետո մարդիկ տեսան, որ դա կարելի է նաև վաճառել։ Հիմա քաղաքական շոու բիզնեսի ենք ականատեսում։ Կարելի է նման պատկերավոր բան ասել, գուցե սա ընդհանրապես քաղաքականության բնույթն է, այսպես ասեմ, քաղաքական խոսույթի։ Կամ նոր դրսևորումները, նոր ժամանակների։ Այո։ Յուրատեսակ բարոկոյի էլի վերածննդից հետո, չգիտեմ, մենք չպետք է անջատենք մեր բանականությունը երբեք եւ յուրայինների հարցում եւ ընդդիմախոսների եւ առհասարակ մենք պարտավոր ենք լինել բանական ժողովուրդ։ Հատկապես երբ խոսքը վերաբերվում է որոշիչ ընտրություններին։ Այո։ Մենք պարտավոր ենք։ Մի անգամ ընկերներիս մի բան ասացի, շատ կտրուկ էր իհարկե, բայց ասեմ այնուամենայնիվ։ Հայաստանում անխելք լինելը անբարոյականություն է։ Մտածելու առիթ տվեց։ Հատկապես շատ մարդկանց։ Չգիտեմ, դա արդեն այդ մարդկանց գործն է։ Հետևաբար հունիսի 8-ին ակնկալում եք արթնանալ ինչպիսի Հայաստան։ Վերականգնված Զվարթնոց տաճարում, որտեղ ոչ ոք չլքեց իր դիրքը, սա էլ դիրք է։ Հուսանք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընտրության իրավունք ունեցող քաղաքացիների մեծամասնությունը իր դիրքում կլինի։ Եվ դա Աստված, ինչպես Թումանյանն էր երազում, ու պոետներ, որ չեն պղծել իրենց շուրթերն անեծքով, պիտի գովեն քո նոր կյանքը, նոր երգերով, նոր խոսքով։ Շնորհակալ եմ խորիմաստ զրույցի համար, պարոն Գալստյան։ Չգիտեմ, փորձեցինք անկեղծ լինել։ Հարգելի հեռուստադիտողներ, օրագրի ժամանակը սպառվեց, կհանդիպենք հաջորդ թողարկմանը։